Ողջույն, ամերիկյան և միջազգային նորությունները կրկին է MJ News-ի եթերում են։ Ամենավերջին և կարևոր իրադարձությունները Լոս Անջելեսի ձեզ համար կներկայացնեմ ես, Կարինե Կեպենյանս։ Այսօր մեր եթերում դիտեք։ FBI-ը նոր ստորաբաժանում է ստեղծելու, Թրամփը երկու հրամանագիր է ստորագրել, ճանապարհային վթարներից զոհերի թիվն աճել է, որ ուժերն են անցել Հայաստանի խորհրդարան, վանդալիզմ Երևանում։ Իսկ այժմ առավել հանգամանալից։ Հետաքննությունների դաշնային բյուրոն նախատեսում է ստեղծել հատուկ ստորաբաժանում, որը կզբաղվի նախագահական ընտրություններին ռուսական միջամտության գործի համակարգմամբ։ Այդ ստորաբաժանման աշխատանքները ուղղված են լինելու FBI-ի տնօրեն Ջեյմս Կոմիի համար հետաքննության դետալներին հասանելիություն ապահովելու համար։ Նշվում է, որ բյուրոն գերադասում է հետաքննություն անցկացնել իր 56 գրասենյակներից մեկում, սակայն ներկա և նախկին մի շարք պետական աշխատողներ նշում են, որ ընտրությունների միջամտության գործի համար անհրաժեշտ է կենտրոնական կառավարում։ Ստորաբաժանումը հիմնված կլինի FBI-ի Վաշինգտոնի կենտրոնակայանում և կսկսի գործել արդեն առաջիկա ամսվանից։ Սպասվում է, որ ստորաբաժանման աշխատանքները կղեկավարի բյուրոյի հակահետախուզության մասնագետներից, որը ամեն շաբաթ Ջեյմս Կոմիին կներկայացնի կատարված աշխատանքների արդյունքները։ Ստորաբաժանումը բաղկացած կլինի 20 հոգուց։ Հիշեցնենք, որ ավելի վաղ հետաքննությունների դաշնային բյուրոյի ղեկավարությունը հայտարարել էր, որ հետաքննություն է անցկացվում նախագահական ընտրություններին Ռուսաստանի միջամտության գործով։ Ազգային անվտանգության հարցերով նախագահի նախկին խորհրդական Մայքլ Ֆլինը եկամուտների մասին նոր հայտարարագրում հաստատել է տեղեկությունը Russia Today-ից $45,000 ստացման մասին ելույթի համար, որը արտասանվել էր 2015 թվականին ռուսական իշխանամետ հեռուստալիքի կողմից կազմակերպված համաժողովում։ Ավելի վաղ այդ գումարի մասին հայտնել էր ներկայացուցիչների պալատի վերահսկման և կառավարական բարեփոխման հարցերով կոմիտեն։ Ֆինանսական հաշվետվությունում, որը ներկայացրել էր Ֆլինը փետրվարին իր հրաժարականից մի քանի օր առաջ, այդ տվյալները բացակայել են։ Շաբաթ հրապարակված նոր փաստաթղթերում նախկին խորհրդականը նաև հայտնում է պարգևավճարների և հոնորարների ստացման մասին ռուսական Բեռնատար ավիափոխադրող Վոլգա Դնեպրի և Կասպերսկու լաբորատորիայի ամերիկյան դուստր ընկերության հետ համագործակցության դիմաց։ Համաձայն փաստաթղթերի ընդհանուր առմամբ, անցած տարի նախկին խորհրդականն աշխատել է $1.3 միլիոն։ Թրամփը երկու հրամանագիր է ստորագրել։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը ստորագրել է երկու հրաման, որոնք վերաբերվում են երկրի առևտրային դեֆիցիտին։ Նա հայտարարել է, որ այդ միջոցառումները հիմք կնախապատրաստեն ամերիկյան արդյունաբերական արտադրության վերածննդի համար։ Հրամանները ստորագրվել են Չինաստանի նախագահ Սի Ցինփինի պետական այցի նախաշեմին, սակայն վարչակազմում արդեն հայտարարել են, որ փաստաթղթերը կապ չունեն Ամերիկայի և Չինաստանի դիվանագիտական պլանների հետ։ Մի հրամանով նախագահը նախաձեռնում է առևտրային դեֆիցիտի և այն համաձայնագրերի և օրենքների համապարփակ ուսումնասիրություն, որոնք վնաս են հասնում ամերիկացի աշխատողներին։ Առևտրի նախարարությունը պետք է մանրակրկիտ ուսումնասիրի առևտրային հարաբերությունները տարբեր երկրների հետ, պարզելու առևտրային դեֆիցիտի պատճառը յուրաքանչյուր դեպքում։ Մյուս հրամանով Թրամփը պատժամիջոցները սահմանում միջազգային առևտրում քայլերի համար, որոնք վարչակազմը համարում է անասնիվ։ Առևտրային դեֆիցիտի կեսից ավելին բաժին է ընկնում Չինաստանին։ Հաջորդ շաբաթ բանակցությունները Չինաստանի հետ շատ բարդ կլինեն, քանի որ մենք այլևս չենք կարող հանդուրժել առևտրային դեֆիցիտը, ասում է հրամաններից մեկում։ Իդեպ հրամանագրերի ստորագրման արարողությանը զավեշտալի միջադեպ է գրանցվել։ Թրամփը լքել է գործադիր հրամանների հայտարարման միջոցառումը առանց անհրաժեշտ փաստաթղթերը ստորագրելու։ Ըստ լրատվամիջոցների նախագահը լքել է սենյակը ազգային անվտանգության հարցերով նախկին խորհրդական Մայքլ Ֆլինի մասին լրագրողի հարցից հետո։ Փաստաթղթերը, որոնք պետք է ստորագրեր Թրամփը, իր հետ տարել է փոխնախագահ Մայք Պենսը։ Միացյալ Նահանգներում ճանապարհային պատահարներից մահացող հետիոտների թիվը շարունակում է աճել։ Մասնավորապես 2016-ին վթարների զոհ դարձած հետիոտների թիվը մեծացել է
11%-ով։ Ըստ հրապարակված ուսումնասիրության 2016-ի առաջին 6 ամիսների ընթացքում հետիոտների մահվան 2660 դեպք է արձանագրվել, ի տարբերություն 2015-ի 2486-ի։ Հետիոտների զոհվելու պատճառ մասնագետները համարում են ավտոմեքենաների թվի մեծացումը, ինչպես նաև հետիոտների թվի մեծացումը։ Սմարթֆոնները շեղում են ինչպես վարորդներին, այնպես էլ հետիոտներին։ Անհայտ տանձը կրակ է բացել ամերիկյան Վիրջինիա նահանգում անցկացվող բացօթյա համերգի ժամանակ, 2 մարդ հոսպիտալացվել է, նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ Երաժշտական փառատոնը, որին պետք է ներկա գտնվեր 10-ից 12,000 հանդիսական, անցկացվել է Դինուիդի շրջանի մոտորապարկում։ Հանկարծ բեմի մոտ կրակոցի ձայնը լսվել, այնուհետև կրակոցների ձայներ են լսվել փառքի այլ մասերում, եւս 1 մարդ վիրավորվել է մեքենայի ապակուց, որի պատուհանի մեջ է հայտնվել փամփուշտը։ Իշխանությունները հետաքննում են միջադեպը, իրավապահները դեռևս չեն պարզել հրաձիգի ինքնությունը։ Նեբրասկայում ձերբակալել են մի տղամարդու, որը գողացել էր ոստիկանական մեքենան, որը ժամանել էր հենց նրան օգնության կանչով։ Ոստիկանության ներկայացուցիչների խոսքով Տրոյ Ջեմսը զանգարել էր փրկության ծառայություն և հայտնել, որ մեքենան կանգնեցրել է Թուլարի քաղաքից ոչերով մայրուղու վրա, քանի որ վառելիքը վերջացել է։ Դեպքի վեր ժամանած ոստիկանները փորձել են ձերբակալել Ջեմսին, քանի որ նրանց խոսքով նա իրեն տարօրինակ էր պահում։ Ոստիկանները վստահեցնում են, որ Ջեմսը զինված էր, նա մեքենայից ցրել և գցել է ոստիկանին և առևանգել ոստիկանական մեքենան։ Նրանք կարողացել են ձերբակալել միայն 225 կիլոմետր հետապնդելուց հետո, երբ ոստիկանական մեքենայի բենզինն էլ է վերջացել։ Կալանավորվել է 14-ամյա պատանին անչափահասի բռնաբարության գործով։ Չիկագո քաղաքի ոստիկանությունը կալանավորել է 14-ամյա պատանու, ում մեղադրում են անչափահաս աղջկան բռնաբարելու և այն լայվ գործառույթի միջոցով Facebook-ում հեռարձակելու համար։ Չիկագոյի ոստիկանության ներկայացուցիչ Բրենդեն Դենիհանը հայտնել է, թե այժմ որոնում են մյուս դեռահասին, որը մասնակցել է հանցագործությանը։ Միջադեպը տեղի ունեցել մարտի 19-ին։ 15 տարեկան աղջկա ընտանիքը նրա կորելու մասին հայտնել էր, երբ նա խանութ է գնացել և չի վերադարձել։ Դժողին հաջողվել է գտնել միայն մի քանի օր հետո, երբ կասկածյալը Facebook Live-ում սկսել է հեռարձակել աղջկան անարգելու գործողությունները։ Սոցցանցը հոլովակը ջնջել է և մեկնաբանել այն։ Ընդ որում ոստիկանությունը մտադիր է գտնել այն 4 տասնյակ անձանց, որոնք ուղիղ եթերով դիտել են հանցագործությունը և չեն հազանգել իրավապահներին։ Նրանց կարող է հանցանքը պարտակելու մեղադրանք առաջադրվել։ Կալիֆորնիայի Փիտսբերգ քաղաքում ծննդյան տոնակատարության ժամանակ հրաձգություն է եղել, հրազենային վնասվածքներ են ստացել 5 մարդ։ Միջադեպը տեղի ունեցել շաբաթ երեկոյան։ Բոլոր վիրավորներին տեղափոխել են հիվանդանոց, նրանց վիճակը բժիշկները գնահատում են կայուն ծանր։ Կասկածյալին բռնել են երեկույթի մասնակիցները և հանձնել են ոստիկանությանը։ Իրավապահների տեղեկություններով միջադեպը տեղի ունեցել, երբ մի խումբ անձանց դուրս են հրավիրել երեկույթից։ Վեճի ժամանակ տղամարդկանցից մեկը հանել է ատրճանակը և կրակ բացել։ Ներկայումս հետաքննություն է ընթանում պարզելու դեպքի հանգամանքները։ Կալիֆորնիայում 13-ամյա մի աղջիկ կարողացել է ընթացող մեքենայից դուրս ցատկել և փախչել իրեն առևանգած տղամարդուց։ Չարագործը սեռական բռնության էր ենթարկել նրան և իր անունը դրոշմել նրա մարմնի վրա։ Ոստիկանությունը ձերբակալել է 50-ամյա Թիմոթի Մարբլին և նրան մի քանի դրվագներով մեղադրանք է առաջադրել։ Տուժած աղջիկը ոստիկաններին հայտնել է, որ փախել էր տանից։ Մարբլը Նապա քաունթիում նրան առևանգել է բենզալցականից, ստիպողաբար պահել իր տանը և բռնաբարել։ Չարակործը մեթամֆետամին էր ներարկել աղջկան, մարմնական վնասվածքներ հասցրել։ Ոստիկանություն աղջկան գտել էր Նապայի ծարեմուտք Բոդեգա Բեյում և տեղափոխել հիվանդանոց։
Փասադինայում պայթուն է եղել, որի հետևանքով մեկ մարդ խոր այրվածներ է ստացել։ Ոստիկանությունը դեպքը գնահատում է որպես թմրալաբորատորիայում տեղի ունեցած պայթուն։ Դեպքը տեղի ունեցել 1900 East Washington Boulevard հասցեում գտնվող տան հետնաբակում գտնվող շինությունում։ Մի տղամարդ դեմքի և ձեռքերի վնասվածքներ է ստացել և տեղափոխվել է հիվանդանոց։ Ժամանած իրավապահները մարիխուանայի սինթետիկ թմրանյութերի պատրաստման համար սարքավորումներ գազով տարաներ են հայտնաբերել նաև պատրաստի թմրանյութ։ Դեպքի կապակցությամբ քննություն է ընթանում, վիրավոր տղամարդու ինքնությունը չի հաղորդվում։ Թորնեյդոն երկու կյանք է խլել։ Լուիզիանա նահանգում 38-ամյա մայրը և նրա 3 տարեկան դուստրը մահացել են այն բանից հետո, երբ ուժգին քամին հիմքից պոկել է շարժական տունը և շրջել։ Դեպքը տեղի ունեցել հարավային ափով անցած փոթորկոտ քամու ֆոնին։ Արկանզա և Միսիսիպի նահանգների առանձին շրջաններ նույնպես գտնվել են ուժեղ քամու սպառնալիքի տակ։ 38-ամյա կինը և նրա դուստրը գտնվել են տրեյլերում, երբ թորնեյդոն հասել է Բատն Ռուժից 50 մղոն հեռավորության վրա գտնվող գյուղական տարածք։ Սենթ Մարտեն Քաունթի շերիֆի ներկայացուցիչի խոսքով, քամին շրջել է տրեյլերը և քաշ տվել բավական հեռավորության վրա։ Ընտանիքի հայրը այդ պահին խանութ էր գնացել և վերադառնալով հայտնաբերել է մահացածների դիերը։ Լուիզիանայի նահանգապետ Ջամբել Էդվարդսը նահանգում բարձր պատրաստության ռեժիմ է հայտնել, խորհուրդ տալով բնակիչներին զերծ մնալ ուղևորություններից և ուշադիր լինել հեռախոսներին անվտանգության վերաբերյալ կարևոր տեղեկատվության ստացման համար։ Նշվում է, որ ուժգնության պահին քամու արագությունը հասել է ժամում մինչև 85 մղոնի։ Այժմ փոթորիկը շարժվում է Ալաբամայի ուղությամբ։ Մնացեք մեր եթերում, կվերադառնան գովազդային կարճ ընդմիջումից հետո։ Սիրելի հայրենակիցներ, երբ 4 տարի առաջ դուք ինձ ընտրեցիք քաղաքային խորհրդի անդամ, ես խոստացա քրտնաջանորեն աշխատել Իշահասցես։ Այս ընթացքում ունեցել ենք մեծ հաջողություններ։ Քաղաքապետարանը աննախադեպ գումարներ է հատկացնում մատչելի բնակարանների ձեռքբերմանը։ Ստացել ենք 165 նոր Section 8-ի տեղեր։ Քաղաքապետարանի բոլոր պայմանագրերը ենթարկվում են մանրակրկիտ քննարկման։ Հայազգի աշխատակազմի, ոստիկանների և հրշեջների թիվը կտրուկ աճել է։ Այսօր ես կրկին ձեր աջակցության կարիք ունեմ, որպեսզի հաջորդ 4 տարիների ընթացքում ամրապնդեմ այս հաջողությունները։ Հուսով եմ, որ ապրիլի 4-ին կարժանամ ձեր վստահությանն ու քվեներին։ Dream Cars Ավտոկենտրոն առաջարկում է նոր և օգտագործված ավտոմեքենաների հարուստ տեսականի։ Չորսաուր Սաուտ Սենտրալ Ավենյու, Գլենդել, Կալիֆորնիա, Սենտրալ և Էլք փողոցների հարևանությամբ։ Հեռախոս 818-543-0063, Dream Cars, երազանքի ավտոմեքենաներից։ Հիվանդանոցից դուրս գրված հիվանդը առավել ուշադրության և խնամքի կարիք ունի։ Windsor Gardens Healthcare Center of the Valley հաստատությունը առաջարկում է իր ծառայությունները։ Ֆիզիկական, աշխատանքային վնասվածքների թերապիա, շնչառական բարդություններ, խոսելու դժվարության թերապիա։ Այստեղ կատարում են նաև ետվիրահատական խնամք, գոյացած վերքերի բուժում, ուղեղի կաթվածի հետևանքների կանխարգելում, խնամք շաքարախտի և այլ հիվանդությունների դեպքում։ Մեր հաստատությունում հիվանդը կզգա իրեն ինչպես իր սեփական տանը, բժշկի և հոգատար քույրերի հսկողության ներքո։ Սնունդը տրվում է ըստ պահանջի, ունենք մարմնամարզության և խաղերի ժամեր, թատրոն, կինո, հոգևոր սնունդ։ Հավելյալ տեղեկությունների համար զանգահարել 818-985-5990 հեռախոսահամարով։
Ճանաչված բժիշկ PhD Henry Kang-ի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի եւ հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն եւ քաշի վերահսկում, մկանային եւ ընդհանուր ցավեր, սթրեսներ եւ վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք եւ ազատվեք ձեզ տանջող ցավերից 818 385 0916 հեռախոսահամարով։ Բարև, ես Նատալին եմ։ Ես սովորում եմ Գլենդելի դպրոցների մեկում։ Այս իմ հորաքույրը Ջուալը։ Բարև, ես Ջուալն եմ։ Ջուալը մասնակցում է Գլենդելի շրջանի դպրոցական ընտրությունին։ Ջուալը ցանկանում է բարելավել Գլենդելի դպրոցներին վիճակը։ Ապրիլ 4-ին ընտրեք իմ հորաքույրը Ջուալ Ռայան։ Հայաստանում երեք կայացել են խորհրդարանական ընտրությունները, որոնք առաջին անգամ անցել են միայն համամասնական ընտրակարգով։ Բացի այդ, դրանք առաջինն էին խորհրդարանական հանրապետության վերածվելուց հետո։ Սերժ Սարգսյանի գծած և Խառնի ճաղանջ ընտրակարգի արդյունքում էլ այդ ընտրությունները իրենց անորակությամբ չտարբերվեցին նախորդներից։ Դիտորդները հազանգել են բազմաթիվ ընտրակեղծումների մասին, տեղի ունեցել քվեների գնման խայտառակ մի գործընթաց։ Կաշառք բաժանելու դեպքեր արձանագրելիս հարցակումներ են եղել լրագրողների վրա։ Ռեյտինգային ընտրակարգով առաջադրված թեկնածուները զանգվածաբար գումար են բաժանել և մարդկանց բերել ընտրատեղամասեր։ Ընտրացուցակներում գրանցված էր քվեարկելու իրավունք ունեցող 2,588,590 քաղաքացիների անուն, սակայն այդքան մարդ ամբողջ երկրում չի բնակվում։ Ի վերջո կենտրոնական հանձնաժողովը հայտարարել է, թե ընտրություններին մասնակցել է 1,577,323 քաղաքացի կամ քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների 60.93%-ը։ Ընտրություններին մասնակցել են 5 կուսակցություններ և 4 դաշինքներ։ Խորհրդարան անցնելու համար կուսակցություններին անհրաժեշտ էր ստանալ ընտրողների քվեների 5%-ը, դաշինքներին 7%-ը։ Ամբողջ գիշեր ձայների հաշվարկից հետո այսօր արդեն կենտրոնական հանձնաժողովը ամփոփել է ընտրությունների նախնական արդյունքները։ Պարզվել է, որ խորհրդարան են անցել 4 ուժեր, որոնցից միայն մեկն է ընդդիմադիր։ Իշխող հանրապետականը ստացել կամ գնել է 49.1% քվե և խորհրդարանում կունենա 58 մանդատ 105-ից։ Գագիկ Ծառուկյանի գլխավորած Ծառուկյան դաշինքը ստացել է 27.3% և խորհրդարանում կունենա 31 մանդատ։ Ծառուկյան դաշինքն էլ ընտրողներին կաշառելու գործում գրեթե հետ չի մնացել հանրապետականից։ Երրորդ տեղը գրավել է միակ ընդդիմադիր ուժը Նիկոլ Փաշինյանի, Էդմոն Մարուկյանի և Արամ Սարգսյանի գլխավորած ելք դաշինքը, որը 7.8%-ով ազգային ժողովում կունենա 9 պատգամավոր, եւս 7 պատգամավոր կունենա դաշնակցությունը։ Մյուս 5 ուժերը զրկվել են խորհրդարանում հայտնվելու հնարավորությունից։ Արթուր Բաղդասարյանի հայկական վերածնունդը ստացել է 3.7%, Օհանյան Ռաֆի Օսկանյան դաշինքը 2%, Լևոն Տեր-Պետրոսյանի դաշինքը 1.6%, Ազատ դեմոկրատներ կուսակցությունը 0.9% և կոմունիստները 0.7%։ Եվ այս ամենի ֆոնին 3 հերթական վանդալիզմն է տեղի ունեցել Երևանում։ Անհայտ անձը կամ անձինք ծառերի մի իսկական սպանդ են իրականացրել հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը հավերժացնող հուշամալիրի հարևանությամբ գտնվող այգում։ Ամբողջովին ոչնչացրել են 40-ից ավելի ծառեր և տարել դրանք։ Ծիծեռնական բերդի ղեկավարությունը բազմաթիվ անգամ նշված տարածքներում սանիտարական մաքրման աշխատանքներ է կատարել, վերացնելով վայ քաղաքացու թողած աղբը, սակայն ծիծեռնական բերդի աշխատակիցները անզոր են միայնակ պայքարելու։ Նրանց խոսքով այդպիսի դեպքեր էլի էին կրկնվել, սակայն ոչ այսպիսի մասշտաբների։ Երևանի քաղաքապետարանի մամուլի ծառայությունից էլ հայտնել են, որ հուշամալիրը իրենց տնօրինության տակ չէ և նրանք չեն զբաղվում դրա պահպանությամբ։ Ազնավուրն ասուլիս է տվել.
ով էլ ընտրություններում ընտրվի ժողովրդի կողմից, ես ընդունում եմ իմ ժողովրդի ընտրությունը։ Այս մասին Մոսկվայում մամուլի ասուլիսի ժամանակ հայտարարել է լեգենդար շանսոնյե Շարլ Ազնաուրը, պատասխանելով Հայաստանի ընտրությունների վերաբերյալ հարցին, որոնք տեղի ունեցան ապրիլի 2-ին։ Երջի խոսքով ինքը չի ցանկանում խորանալ քաղաքական հարցերի մեջ։ Եթե այդ մարդը ընտրվել է իմ ժողովրդի կողմից, նշանակում է նա իմ նախագահն է։ Անկեղծ ասեմ, ես չեմ սիրում մարդկանց, ովքեր մեկնում են այլ երկրներ և քննադատում իրենց երկրի քաղաքականությունը, այդ պատճառով էլ ինձ համար ամեն ինչ գերազանց է։ Չնայած ես ունեմ քաղաքական գործիչ ընկերներ, ես երբեք քաղաքականության մասին չեմ խոսում։ Ես նրանց հետ խոսում եմ արվեստի, երաժշտության, կինոյի և գեղարվեստի մասին։ Մենք բավականին թեմաներ ունենք, ասել է Շվեցարիայում Հայաստանի դեսպան Ազնավուրը, որը ամիսներ առաջ քննադատել էր գործող իշխանություններին։ Նա նաև նշել էր, թե իցնը իր լեզուն հայերենն է, բայց ծնվել է Ֆրանսիայում և իր գլխավոր աշխատանքային լեզուն ֆրանսերենն է։ Ինձ երբեք հայ երգիչ չեն անվանում, ինձ միշտ ֆրանսիացի երգիչ են անվանում, նշել է կոմպոզիտորը։ Իմ երգում ես խոսել եմ ամեն ինչի մասին, ես շատ երգեր եմ գրել իմ աշխատանքի վերաբերյալ, ես ամեն ինչ ասել եմ սիրո, ամուսնալուծության, երեխաների, որոնք չկան, պատերազմի երեխաների մասին, ասել է Ազնավուրը։ Չարագործները 150-ից 200 000 եվրո արժեղության թանկարժեք իրեր են գողացել ժամանակակից արվեստի Art Paris Art Fair ցուցահանդես տոնավաճառի փակման ժամանակ Փարիզյան Grand Palais-ում։ Ստենդների ապամոնտաժման ժամանակ անհայտ անձը շեղել է տոնավաճառի մասնակիցների ուշադրությունը և այդ ընթացքում նրա հանցակիցը գողացել է թանկարժեք իրերը։ Չարագործները գողացել են թանկարժեք իրերով ճամպրուկը, որը դրված էր Grand Palais-ի նախասրահում, հարուցվել է քրեական գործ։ Կոլումբիայի հարավ արևմուտքում տեղատարապ անձրևների հետևանքով առաջացած սողանքի զոհ է դարձել առնվազն 200 մարդ, հաղորդել են տեղի իշխանությունները և փրկարար ծառայությունները։ Զոհերի ստույգ թիվը հայտնի չէ, կոլումբիական բանակի տվյալներով զոհվել է 254 մարդ, իսկ երկրի նախագահ Խուան Մանուել Սանտոսն հայտնել է 193 զոհի մասին։ Փրկարար որոնողական աշխատանքներին մասնակցում է կոլումբիացի 1100 զինվոր և ոստիկան։ Վերջին տվյալներով ավելի քան 400 մարդ ուժել է, շատերը համարվում են անհայտ կորած, սակայն իշխանություններն առայժմ ստույգ թվեր չեն հաղորդում։ Ահաբեկչություն Ռուսաստանում։ Այսօր Պետերբուրգյան մետրոյում երկու պայթուն է որոտացել։ Պայթունները եղել են երկու կայարաններում։ Վերջին տեղեկությունների համաձայն զոհվել է 14 մարդ, ևս 5 տասնյակը վիրավորվել են։ Տուժածների թվում կան նաև մանկահասակ երեխաներ։ Վիրավորներին տեղափոխել են հիվանդանոց, շատերի վիճակը ծայրահեղ ծանր է։ Դեպքից հետո փակվել են մետրոպոլիտենի 8 կայարաններ, իսկ Պուլկովո օդանավակայանում և այլ վայրերում խստացրել են անվտանգությունը։ Հապստամբության հրապարակ կայարանում հայտնաբերվել է նաև ևս 1 ռումբ, որը սակայն չի հասցրել պայթել։ Մասնագետները վնասազերծել են այն։ Նշվում է, որ պայթուցիկները եղել են փոքր չափսերի և ինքնաշեն։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը կատարվածի 3 վարկած է ներկայացրել։ Նշել է, որ բացի աբեկչությունից քննարկվում են նաև կենցաղային և կրիմինալ վարկածները, սակայն ավելի ուշ հաստատվել է, որ տեղի ունեցածը ահաբեկչություն է։ Սանկտ Պետերբուրգի մետրոյի տեսանկարահանման սարքերը արձանագրել են տեղի ունեցած պայթունի հնարավոր կազմակերպչին։ Այժմ պարզում են նրա ինքնությունը։ Նշվում է, որ պայթուցիկը թողնվել էր մետրոյի գնացքում։ Գործել է ինքնաշեն պայթուցիկ սարք, որը հանդերձված էր խոցող տարերով։ Պայթունի ընզորությունը կազմել է 200-ից 300 գրամ տրոտիլային համարժեքով։ Ռումբը դրված է եղել վագոնում։ Մահապարտների մասին վարկածը դեռ չի հաստատվել։ Հայաստանի արտաքին գործերի նախարարության տվյալներով տուժածների մեջ կան հայեր, այժմ փորձում են պարզել նրանց ինքնությունը և քաղաքացիությունը։ Կալիֆոռնիացի ծխողները ստիպված կլինեն իրենց վնասակար սովորության համար ավելի շատ փող ծախսել։ Ապրիլի 1-ից նահանգում կրկնակի մեծացել է ծխախոտային արտադրանքի հարկը, ինչը անխուսափելիորեն ծխախոտի գնաճի կհանգեցնի։ 1 տուփ ծխախոտի գինը 87 սենթից կաճի մինչև 2 դոլարով։ Կալիֆոռնիացի ընտրողները հարկման նոր կանոնին աջակցել էին դեռևս անցյալ տարվա նոյեմբերին, որոնք ուժի մեջ են մտել ապրիլի 1-ից։ Թիվ 56 օրենքի հեղինակները,
խորի շրջանակներում թանկացումը կկատարվի, ծրագրել են ծխողներից տարեկան լրացուցիչ 1.4 միլիոն դոլար հավաքել։ Այս միջոցների մեծ մասը կուղղվի պետական մեդիկալ ծրագրերի ֆինանսավորմանը, որոնք եկամտի ցածր մակարդակով բնակիչների բժշկական ապահովագրությունն են ապահովում։ Ծխելու հակառակորդները համոզված են, որ հարկը մարդկանց կստիպի ծխելուց հրաժարվել և կկրճատի կործանարար սովորության նոր հետևորդների թիվը։ Նշենք, որ օրենքը կվերաբերի ոչ միայն ծխախոտին, այլև վայփինգի համար արտադրանքին։ Նոր համազգեստը ուժեղ ալերգիկ ռեակցիա է առաջացրել American Airlines ավիաներության հազարավոր բորտուղեկցորդների մոտ։ Twin Hill ընկերության մոխրագույն բրդե կոստյումների կրումից հետո, որոնք տրամադրվել են 2016-ի աշնան նավանդական կապույտ համազգեստի փոխարեն, աշխատակիցների մոտ սկսել են իհայտ գալ գլխացավեր, հազ, աչքերի գրգռվածություն, դժվարացել է շնչառությունը, հայտնվել է ցան։ Ասես մեկ գիշերում վերացված լինեի տարեց կնոջ, նշել է Սան Ֆրանցիսկոյի բորտուղեկցորդուներից մեկը։ Շատերի մոտ ալերգիան այնքան սուր արտահայտված է եղել, որ նրանք դեռևս չեն կարողանում վերադառնալ աշխատանքի։ Խոշոր հրդեհ Դուբայում։ Դուբայում կառուցվող երկնաքերում ուժեղ հրդեհ է բռնկվել։ Երկնաքերը գտնվում է աշխարհում ամենաբարձր երկնաքերից Բուրջ Խալիֆայից ոչ հեռու։ Խոսքը Etres Residence Fountain View Samariri մասին է, որի շինարարությունը նոր էր սկսվել։ Ըստ գործակալության հրդեհը բռնկվել է 3 վաղ առավոտյան երկնաքերի ստորին հարկերում։ Այդ պահին կառուցվող շինությունում եղել է 3 բանվոր, նրանք փրկվել են։ Հրդեհի հետևանքով ոչ ոք չի տուժել։ Նախնական տեղեկություններով տեղի ունեցածը դժբախտ պատահար է։ Ականատեսները հրդեհի ժամանակ գազի բալոնների պայթոնի ձայներ են լսել։ Աղբյուրի փոխանցման դեպքի վայրում աշխատում են համապատասխան ծառայությունների ներկայացուցիչները։ Զոհերի և տուժածների մասին տեղեկություններ չկան։ Կառուցվող երկնաքերի բարձրությունը պետք է 300 մետր լիներ և ունենար 63 հարկ։ Իմար Properties շինարարական ընկերությունը հրաժարվել է մեկնաբանել հրդեհի պատճառը։ Լոս Անջելեսի և Նյու Յորքի բնակիչները Հյուսիսային Ամերիկայի բնակչության շրջանում ամենամտածրիվն են։ Օրերս Uber ընկերությունը եզրակացությունն է հրապարակել, որը հիմնված է այսպես կոչված կորցրացի և գտացի ինդեքսի վրա։ Տվյալների համաձայն երկու խոշոր մեգապոլիսների տաքսի ուղևորները իրենց իրերը ավելի հաճախ են մոռանում։ Ընկերության մամուլի հաղորդագրության մեջ նշված է ամենարտասովոր իրերի մասին, որոնք հաճախորդները թողել են տաքսո մեջ և իրերը կորցնելու վերաբերյալ որոշ հետաքրքիր օրինաչափությունների մասին։ Մոռացված ունեցվածքի թվով առաջին տեղում է Կիրակին, երկրորդը Շաբաթ, երրորդը Ուրբաթը։ 2016 թվականի ամենամտածրիվ օրը եղել է հոկտեմբերի 30-ը։ Ամենահաճախ մոռացվող իրերի տասնյակում են հեռախոսները, մատանիները, բանալիները, դրամապանակները, փողը, վարորդական վկայականները, ձեռնոցները, լիցքավորման սարքերը, սովորական և արևապաշտպան ակնոցները։ Այսօր այսքանը, նորությունների հաջորդ թողարկումը դիտեք վաղը նույն ժամին։